Ես սրա վերաբերյալ իմ կարծիքս ասել եմ, հիմա չեմ ասել, 21 թիվներ են, որ առաջի կռիվը որ եղավ, այն շշերով կռիվը, դրանից հետո ես իմ կարծիքս սրա վերաբերյալ ասել եմ մի քանի անգամ հարցազրույցների ասել եմ ու էլի նույնն եմ ասում եմ, իրանց պարլամենտ ուղարկեք, թող մերոնք ուղարկեն ընդդիմադիրը, Հայաստան դաշինքն է, դե շատը պատիվ ունեմ է քիչ է, ցուցակից ընտրեն ֆիզիկապես ուժեղ տղեկին, ուղարկեն պարլամենտ, որ այդ տեսակ այսօր ոնց էին հարձակվել, չէ՞։ Կամերայի տակ երևա չէ ով է կռիվը սկսում։ Ես չեմ ասում եթե անընդհատ մերոնք սադրեն, մերոնք կռիվ սկսեն, բայց հենց իրանք հարձակվեն, մի հատ ծեծեն իրանք։ Այսինքն ֆիզիկապես ուժեղ տղեն երկու հոգու կարա դրանց այդ խզիկներից ծեծի։ Մի հատ ծեծեն։ Սրանք Վազգեն ջան, տես, ասենց իրանք տիպային ոստիկանների հետևից։ Բայց այնքան են նագլետ եղել, որ ասենք էլ ոստիկան էլ չեն կաչում, իրանք են մերոնց վրատալի ու խեղճացնում։ Այդ թռածները, որ սաղ կյանքները թռած են եղել, այսօր կան մեն ասում են դե եկեք արա։ Ոնց էի կատաղել։ Հասկանում եք, կան ասեն դե եկեք։ Այսինքն էսի ես ուզում եմ հասկանամ իրավաբանորեն սա ոնց է, իրավական առումով ոնց է։ Այսինքն մեկ ունի ծեծելու իրավունք, իսկ մեկ բացահայտ ագրեսիայի իրավունք ունի, հա, տե սենց է ձևը։ Հեսա Էլիքյանին կհարցնենք, այսինքն նայ վազ ոնց է ստացվում։ Ինձ ու քեզ ծեծելու իրավունք ունեն ԿՊԱ-ականները։ Եթե գալիս են խփելու, գալիս են ծեծելու, չէ՞։ խփումը ես էլ հատվետ ես նակավ։ Ես իրավունք չունեմ ինքնապաշտպանվելու, ախպեր։ Այսինքն ինչ պիտի անեմ, իրանք ունենան իրավունք ինձ ծեծելու, ես իրանց բաժանելու իրավունք ունեմ մենակ։ Եթե բաժանելուց թե ում կխփեն ում չեն խփի, էական չի։ Այսօրվա պես աշկիս առաջա այն նախորդ ծեծի բաժանման process-ը, այն առաջի մեծ ծեծի ազգային ժողովում Վազինյան Արտուրը կանգնել էր մեջքով, մեկն եկավ հետևից խփեց ականջին ախպեր։ Այսինքն իրանք ունեն իրավունք մեզ ծեծելու, մենք իրավունք չունենք ինքնապաշտպանվելու, էս դա դուրս գալիս։ Չունենք իրավունք։ Այո, Հայաստանում տենց է ժողովուրդ ջան, չունենք իրավունք, մեզ ծեծելու իրավունք ունեն, իրանք կարան ծեծեն, իրանք կարան քֆուտան։ Նույնը քֆուրով է։ Իրանք ամեն ինչ չեն ասում, լսեն Նարեկ ջան, ասում են համ կարանք ծեծենք, համ քրվենք, ամբիոնից ասում համ էլ ձեզ տանենք դատենք։ Արսեն Թորոսյանը, նստենք ձեզ էլ դատենք։ Արսեն Թորոսյանը ասում է, ով մեզ ասելա թուրք, նրա լավը, մերը, հերը, ընտանիքը։ Այսինքն ինչ է սա, Դավ ջան, էսի ինչ է ախպեր։ Հիմա եթե ես օրինակի համար համապատասխան վերաբերմունք չստամ, վաղը գալու են ասեն ախպեր ջան, դու ոնց կծես տալի արա։ Տղեկն են եղել։ Հասկանում ես, կասեմ արա դես մարդիկ այդ տղեկն են, հասկանում ես։ Արա, Սա ծաբրած է որ նայում ես արա սաղ թռած է։ Հերոեն, այդ տղեկ